Polisi tasnivetin Azerbaycan'ı atakin gorsari naxarar cayvun bayramı ve handipeli Azerbaycan'ın migrasiyayı arsırı mecezgayın kasmakir büsyan arakelutiyan rekavar troy du lihet. Ani pantatkum arakelutiyan rekavarı naxarar cayvun bayramı vini haznel avatar magri patçana. Նախարար Տրոյ Դուլին հաջողություն է մաղթել պաշտոնավարման տասքում։ Ջեյուն Բայրամովը նշել է, որ մեր երկիրը սերտամագործակցում է միգրացիայի միջազգային կազմակերպության հետ և գոնագություն է հայտնել միգրացիայի ոլորտում օրենսդրության և ինստիտուտների կատարելագործման համատեղ նախագծերի իրականացման կապակցությամբ։ Անդրադառնալով նախկին հայ-ադրբեջանական հակամարտությանը, նախարարը հիշեցրել է, որ հակամարտության արդյունքում մեր երկիրը բախվել է միգրացիոն լայնածավալ խնդրի և մոտ 1 միլիոն ադրբեջանցիներ փախստել Եվ հարկադիր տեղահանված դարձել Հայաստանից և օկուպացիայի տակ մնացած Ադրբեջանի տարածքներից։